Ողջույն Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցում ենք հանրային խորհրդի նորանշանակ նախագահ Սյոպա Սաֆարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սաֆարյան։ Բարև ձեզ։ Դուք դարձել եք մի կառույցի ղեկավար, որը տարիներ շարունակ համարվել է մեռելացին, միգուցե գոյություն չունեցող, հա՞։ Գիտեք ինչպես փրկել նրան, տալ կարևոր դերակատարում եւ այլն։ Շնորհակալություն հավերի համար, չեմ հերքի, որ հասարակության շրջանում ցավոք սրտի կա նման կարծիք եւ Տերևս դա ավելի շատ է պարտավորեցնում ապացուցել հակառակը։ Մենք այս թեմայով էլ ունեցել ենք զրույց պարոն վարչապետի հետ, ում ուզում եմ վերստին շնորհակալություն հայտնել այս բարձր վստահության համար եւ կառավարության նշանակման համար։ Եվ ինքս էլ բարձրացրել եմ այդ խնդիրը, որ դուք տեղյակ եք, որ հանրության շրջանում կան ձայներ, որ նույնիսկ այդ մարմինը պետք չէ, պետք է լուծարել, անիմաստ է, թե պետք ինքը հասարակական հիմունքներով աշխատող մարմին է, հա, մենք աշխատավարձ չենք ստանում, բայց բոլոր դեպքերում որպես կառույց կա կարծիք, սահմանադրական մարմին է, եւ այն ժամանակ իր խոսքում եւ նաեւ երեք կառավարության նիստում ինքն էլ խոսեց վերջին շանսի մասին, եւ հույս հայտնեց, որ մենք բոլորով, ես կառավարության հետ միասին եւ հանրության հետ միասին ամենակարևորը կապացուցենք հակառակը։ Պետք է փրկենք մեր խոսքը։ Պետք է փրկել, պետք է ապացուցել։ Տեսականորեն հարցը ճիշտ է, որովհետեւ այդ կառույցի ստեղծման նախապատմությունը ինքնին ժողովրդի մոտ լավագույն ասոցիացիաները չի առաջացնում, որովհետև 2008 թվականի մարտի 1-ից հետո ստեղծվեց, կար շատ լայնորեն տարածված խոսակցություն, որ դա ուղղակի ստեղծվում է անձերի համար, այդ անձերին իշխանության ուղեծրում պահելու համար, խորհրդանից դուրս մնաց քաղաքական գործիչներին տեղավորելու համար, և հանրությունը իրենը չեն համարում, այսինքն հանրությունը համարում էր, որ դա գործարք է, և պարոն վարչապետը ինքն էլ երեկ խոսեց գործարքի անթույլատրելության մասին, և սրա հետ կա նաև կառույցի անգործության խնդիրը, հանուն արդարության, անցած 10 տարիների ընթացքում քիչ տեսանելիության խնդիրը, որը բերել է որոշակի անվստահություն, բայց ես ապշած եմ ճիշտ ասած, և հուզիչ էր հազարավոր, ես ասեմ հազարավոր, դուք հասկացեք, տասնյակ հազարավոր հաղորդագրությունների եւ շնորհավորանքների պահը թերևս ցույց է տալիս, որ կա այդ սպասումը կա, եւ այո, պետք է կառույցը փրկել։ Ինչով է տարբերվելու հանրային խորհրդի նախագահ Սյոպա Սաֆարյանի աշխատանքը հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանի աշխատանքից։ Ես դեռևս հանրային խորհրդի անդամ նշանակվելու պահին ինքս ընթերցելով օրենքը եւ իմ պարտականությունները պատկերացրել եմ այդ մարմինը որպես խորհրդատվական մարմին, ինչպես որ ամրագրված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրության մեջ, եւ իմ պարտականությունը եւ անդամի կարգավիճակով եւ այժմ էլ արդեն նախագահի կարգավիճակով պատկերացնում եմ այդ դաշտում։ Տարբերությունը թերևս իհարկե գեղեցիկ բան չէ, դեռևս ոչինչ չարած համատվել նախկին նախագահի հետ, եւ ամենևին չունեմ այդպիսի ոչ մարմաճ, ոչ ցանկություն ինքնահաստատվել նախկինում չարված գործերի վրա, բայց մի բանական հայտ է, որ մեր մտածումները պարոն Մանուկյանի հետ հենց առաջին իսկ պահից չեն համընկել, որովհետեւ նա այդ կառույցը տեսել է ավելի շատ որպես ընդդիմադիր կառույց կառավարությանը, իսկ ես միշտ համարել եմ, որ բախումնային կոնֆլիկտային լոգիկայի տրամաբանության դեպքում բնականաբար հաղորդակցությունը կառավարության հետ ճիշտ չի ստացվելու, եւ այդպես էլ ցավոք սրտի եղավ, որքան էլ պարոն վարչապետը այդպես մեծ վստահություն էր հաղորդել պարոն Մանուկյանին վերանշանակելով այդ խորհրդի անդամ եւ շանս տալով ապացուցելու, որ նոր Հայաստանում այդ կառույցը միանգամայն այլ կերպ դերսեւորի իրեն, և զգուշացրել եմ դրա մասին հանուն արդարության անցած բոլոր նիստերի ընթացքում, ես ասել եմ, որ այդպիսի բախումնային արճակատումային տրամաբանությամբ առաջնորդվելու դեպքում կառույցը չի կարողանա իրականացնել իր խորհրդատվական գործառույթը։ Շատ լավ, Վազգեն Մանուկյանը հայտնի նիստը հիշում ենք, որ կոչ էր անում իշխանություններին, հա, ասում էր հասարակության պետք է այսպես փորձանենք օգնել, հա, միգուցե դիմադրել իշխանություններին։ Սյոպա Սաֆարյանը ինչ ֆունկցիա է վերցնում, կոչ եք անելու հնազանդվել իշխանություններին։ Ոչ, իրականում սա մի մարմին է, որը նպատակ ունի վերհանելու հանրային շահը, և այնպես չի տեսականորեն ընդունել, թե կառավարությունը, այն էլ ժողովրդի ճնշող մեծամասնության վստահությունը ստացած կառավարությունը ուղղակի անտեսում է կամ միտված է անտեսել հանրային շահը,
այդպես չէ, սա նոր Հայաստանն է, նոր իշխանություն է, որը հրաշալի գիտակցում է իր կախվածությունը ժողովրդից, ժողովրդի քվեից, որտեղ ինքը այդ քվեյով է իշխում եւ այդ քվեյով իշխելու է այնքան ժամանակ, քանի դեռ այդ վստահությունը ունի։ Հետևաբար այս կառավարությունը մի բան անգիր գիտի, որ ինքը հանրային շահը չսպասարկելու դեպքում հրաժեշտ է տալու իշխանությանը։ Եվ այս կտրվածքով իմ համար պարզ է եղել, որ նման ազատ եւ արդար ու թափանցիկ ընտրություններից հետո անշուշտ այս կառավարությունը շահագրգռված է լինելու, եթե իրեն էֆեկտիվ ներկայացվի հանրային շահը եւ գտնվի այդ շահերի բավարարման այնպիսի լուծումներ, որոնք ուրեմն կբերեն հեղափոխության արդյունքների կապիտալիզացիային։ Եվ թերևս այս կտրվածքով իմ առաքելությունը որպես հանրային խորհրդի նախագահ հենց դրանում եմ տեսնում։ Տեսնում եմ հնարավորություններ ստեղծելու մեջ իմ բոլոր գործընկերների համար եւ այդ կառույցին անդամակցող շուրջ 2000 մարդու կազմակերպությունների համար, որոնք ուզում են հանրության որոշակի շերտի շահեր ներկայացնել կառավարությանը։ Դուք ինչ եք անելու, ձեր հիմնադրած ինստիտուտից դուրս եք գալիս, դադարեցնում եք աշխատանքը, ճակատագիր է ինչ է լինելու։ Քանի որ ես հանրային խորհրդի նախագահում նախագահի պաշտոնում եմ լինում եմ, մնում եմ որպես այսպես հասարակական հիմունքներով գործող նախագահ, որը այսպես ասած 12 ժամյա կամ 8 ժամյա ծանրաբեռնվածություն չի ենթադրում, բնականաբար շարունակելու եմ մնալ նաև ինստիտուտի կազմում։ Միգուցե այս կառույցի ոտքի կանգնեցնելու, այն ավելի տեսանել դարձնելու համար որոշումներ ընդունեմ ինստիտուտում իմ այսպես ասած ներգրավացած չափերը վերանայելու առումով, բայց համենայն դեպս որևէ շահերի բախում չկա, ես տակավին շարունակում եմ իրականացնել հանրային գործունեություն, նաև այդ կարգավիճակում, որքան էլ ֆորմալ նշանակումը կատարվում է կառավարության եւ վարչապետի կողմից, բայց դա որևէ կերպ ինչի դարձնում այսպես ասած կառավարության մարդը։ Հանրային խորհրդի անդամներ կան, որոնք մեղմ ասած այսպես չեն ողջունել ձեր ընտրությունը, եւ Լարիս Ալավերդյանն ասում է, որ ձեր նշանակումը հանրային խորհրդի նախագահի պաշտոնում ոչ լիովին է համապատասխանում օրենքին, եւ հիմա ամբողջությամբ մեջբերեմ իր հիմնավորումը եւ խնդրեմ հակադարձեք, ասում է այդ նշանակումը պետք է տեղի ունենա միայն այն բանից հետո, երբ խորհրդը լիովին համալրված լինի։ Գիտենք, որ կան հրաժարական տված անդամներ եւ նախագահի պաշտոնին առաջադրվելու իրավունք ունեն բոլոր անդամները, եւ չի բացառվում, որ օրինակ վարչապետը կարողանար առաջարկել այլ անձի որպես նախագահի թեկնածու, եւ ինչ կասեք։ Ես Լայս Ալավերդյանի հետ հրաշալի 5 տարիների ճանապարհ եմ անցել ժառանգություն խմբակցության ներսում, մի փոքր զարմացած եմ եւ հանրային խորհրդի մասին օրենքի իր մեկնաբանությունից եւ ընդհանուր առմամբ իմ առաջադրման եւ նշանակման կապակցությամբ նրա անտեղյակությունից այն առումով, որ Տիկին Ալավերդյան նույնիսկ տեղյակել չէ, որ մինչև ինձ առաջադրվելը, անգամ մինչև ինձ հետ վարչապետի զրույց ունենալը, այն հանձնաժողով, պետերևական հարցերի հանձնաժողով, որին իստերը երկու անգամ չէին կայացել քվորումի բացակայության պատճառով, այդ հանձնաժողովի նիստը կայացել էր, այդ հանձնաժողովում ընտրվել է նախագահ, եւ հանրային խորհրդի այդ հանձնաժողովի, պետերևական հարցերի հանձնաժողովի նախագահ ընտրված անձը, պարոն Բալաբանյանը, արդեն իսկ օրենքի ուժով դարձել է հանրային խորհրդի անդամ։ Սա մեկ, որի մասին ցավոք տեղյակ չէ Տիկին Ալավերդյան, իսկ եթե տեղյակ է եւ անում է հայտարարություն, ապա մի փոքր տարակուսելի է։ Հանրային խորհրդի եւս երկու անդամներ, որոնք իմ եւ Տիկին Ալավերդյան ներկայությամբ հայտարարել են իրենց ուրեմն անդամակցությունը դադարեցնելու մասին, Կարեն Զադոյանը եւ Բաբկեն Պիպոյանը, արգարժան պարոնայք, այդ պաշտոնների, այդ անդամների փոխարեն նույնպես կատարվել են տակավի նշանակումներ վերջերս, նշանակվել իրազեկ քաղաքացիների միավորում կազմակերպության ներկայացուցիչ Դանիել Իվանիսյանը եւ Ալբերտ Ստեփանյան, եթե ճիշտ եմ հիշում առնվազն։ Այսինքն դա է։ Ինչ վերաբերում ունի այդ։ Եվ ինձ զարմացնում է, գիտեք, մի բան։ Ինչ է նշանակում ոչ լիովին է համապատասխանում։ Այսինքն եթե կա ինչ-որ մի կետ, որին չի համապատասխանում, այդ նշանակում է Ստեփան Սաֆարյանի
առաջադրումը եւ նրա նշանակումը արդեն անօրինական է եւ ես կարծում եմ Տիկին Ալավերդյանը իրան պիտի որ համարի շատ խիզախքին քաղաքացական հասարակության կազմակերպության շրջանակներում չհամաձայնելու այդ որոշման հետ բողոքարկելու այդ որոշումը վիճարկելու այդ որոշումը այլ ոչ թե ուղղակի նման հայտարարություններ անելու որովհետեւ նույնպես եմ կրկնում եթե հայտարարում ես որ ոչ լիովին է համապատասխանում դա նշանակում է մի կետ խախտվել է հիմա ես ասում եմ ես հակադարձեցի թե Տիկին Ալավերդյանի անտեղյակության արդյունքում ինչպեսի հայտարարություն է ծնվել, բայց Տիկին Ալավերդյանը նաև այլ մի քանի այլ հանգամանքներ էր մատնանշել, մասնավորապես իր հարցազրույցներից մեկում խոսել էր քաղաքական հարցերում չեզոքության մասին։ Ուրեմն շատ հետաքրքիր հարցադրում էի դեպ, որը ես պատրաստվում եմ բարձրացնել հանրային խորհրդի կազմում, երբ մենք առաջին հանդիպում կունենանք իմ գործընկերների հետ, որովհետև օրենսդրական տեսանկյունից դա չափազանց կարևոր է։ Ի վերջո, պարոն Մանուկյանի այդ պաշտոնում աշխատել չկարողանալու պատճառներից մեկը այն էր, որ պարոն Մանուկյանը հենց իրեն տեսնում էր քաղաքական գործընթացների մեջ, ըստ որում քաղաքական եւ որ ասում ենք հասկանանք իշխանության համար պայքարի շուրջ քաղաքականություն, հա, մեզ հայտնի այսպես կոչված մաքուր քաղաքականությունը։ Հայկական տերմինաբանության մեջ դրա մեջ երբեք չենք մտցրել հանրային քաղաքականությունները, հա։ Ձեզ ասում եմ, պարոն Սաֆարյան, պաշտպանում եք հեղափոխությունը, աջակցում եք վարչապետին։ Դա հանրային խորհուրդ է։ Ես գիտեք ինչ, 1000 բանկ ձև կա ես այդ հարցին պատասխանելու, որովհետև նախ ես ներկայացնում եմ հանրությանը, կրկնում եմ, հատուկ Տիկին Ալավերդյանի եւ բոլոր գործընկերների եւ ամբողջ հանրության համար, այն հանրությանը, որը ճնշող մեծամասնություն 90%-ը պաշտպանել, ողջունել, նշել, խորոված է արել, չգիտեմ, հրավառություններ է կազմակերպել թավշյա հեղափոխության կապակցությամբ։ Հիմա այո, ես այդ ճնշող մեծամասնության 95-98-99%-ի մեջ եղել եմ եւ մնում եմ այդ տոկոսի մեջ։ Ասացեք, խնդրեմ, ես կարող եմ ներկայացնել այդ 90%-ին հանրային խորհրդում, թե ոչ։ Ես վստահաբար պնդում եմ, որ ես կարող եմ ներկայացնել 90%-ին։ Կարող է ինչ որ մեկը ներկայացնել այն 1%-ին, որը չի ողջունել, տուժել է հեղափոխությունից, որովհետև զրկվել է լափամանից, զրկվել է տենդերների ակտակներից։ Կան այդպիսի ներկայացուցիչներ այսօր հանրային խորհրդում։ Չի կարող ասել։ Ներկայացնում են այդ շրջանակի շատ։ Կան մարդիկ, որոնք շատ, այսպես ասած, երկրպագում են նախկին իշխանություններին։ Կան այդպիսի մարդիկ, ըստ որում, քանի որ խոսք գնում է քաղաքական չեզոքության մասին, ապա ես ուզում եմ հիշեցնել, ասենք, որքանով է քաղաքականապես ոչ չեզոք, ասենք, Տիկին Ալավերդյանի հայտարարությունները Ռոբերտ Քոչյանի վերաբերյալ, որնա քաղաքբանտարկյալ է, այն դեպքում, երբ որ ունենք 80 հատոր քննված գործ, որոնցում 800 վկա ուղիղ հաստատել է սահմանական կարգի տապալման ամբողջ մեխանիզմը, եւ այդ գործից տեղյակ եմ ես, եւ այդ գործից պիտի որ տեղյակ լինի, ես սիրով հրավիրում եմ իրեն մեզ մեր գրասենյակ 80 հատորները տրամադրելու։ Կփոխի միտքը, ես ուսամ կփոխի, որովհետեւ դույց եմ կրկնում, ասենք, դա իմ տեսանկյուն, եթե ես 800 վկաների եւ ակնառու փաստերի հիման վրա, հա, Եվրոսահմանադրության մեջ գրված է, որ նախագահը իրավունք ունի զինված ուժերը օգտագործել ներքաղաքական գործընթացներում, եթե կա 0038 հրամանը, որտեղ տեսնում ես, որ նախագահը օգտագործել է այդ զինված ուժերին եւ բանդ խմբավորումներին, ուրեմն ներքաղաքական գործընթացներում, ապա այստեղ հարց է ծագում. արդյոք իմ գնահատականները մարտի 1-ի հետ կապված որքանով են տեղավորվում իմ եւ Տիկին Լարիսա Ալավերդյանի սիրած տերմինաբանության պատժելիության սկզբունքի կիրառման, հա, մենք միասին ենք այդ բարերը ներմուծել ժառանգություն կուսակցության ծրագրի մեջ եւ մի ամբողջ գլուխ նվիրել դրան, եւ որ մենք համարել ենք, որ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաները պետք է պատժվեն իրենց կատարած հանցավոր արարքների համար, ասենք, եթե ես շարունակում եմ պնդել դա մարտի 1-ի
հանցագործության պահով, եթե ինձ համար Ալավերդյանն է ժամանակին պնդում։ Ես դա եմ ասում, հենց դա եմ ասում, մենք միասին ենք, հենց այդ գլուխը Ժառանգություն կուսակցության 2007 թվականի ծրագրի այդ գլուխը ես եւ Տիկին Ալավերդյան նույն սենյակում կողքի ենք նստած գրել, որ Հայաստանի Հանրության բոլոր պաշտոնյաները պետք է պատժվեն, ուրեմն նկատի ունեիք դուք եւ մենք իհարկե նկատի ունեինք, որովհետեւ կա մարտի 1-ի խնդիր, կա հոկտեմբերի 27-ի խնդիր, կա այլ հանցագործություններ, կա այլ ուրեմն տնտեսական բնույթի, կոռուպցիոն բնույթի այլ հանցագործություններ, եւ դա անվանեցինք պատժելության սկզբունքի կիրառում։ Հիմա ասենք Սաֆան Ստեփանը որպես հանրային խորհրդի անդամ, նախկին քաղաքական գործիչ շարունակում է պնդել, որ Հանրապետության նախկին բարձրաստիճան պաշտոնյաններ, այդ թվում եւ Ռոբերտ Քոչարյանը պետք է նրանց նկատմամբ պետք է կիրառել պատժելության սկզբունքը, այն սկզբունքը, որը Տիկին Ալավերդյանը հուշել է ինձ, եւ այժմ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անում են դա, եւ այն Ստեփան Սաֆանը, որը ներկայացնում է հանրության 90%-ին, ովքեր հեղափոխության հարցում, ինչպես Տիկին Ալավերդյանը ասում, կողմնակալ են, այս դեպքում ներեցեք խնդրեմ, իմ հայտարարություններն են քաղաքականապես ոչ չեզոք, թե Տիկին Ալավերդյանի, ով պնդում է, որ Ռոբերտ Քոչարյանը այսքանից հետո քաղաքական դարկյալ է։ Պարոն Սաֆայան, վստահաբար ցանոթացել եք ոստիկանության 3 հրապարակած տեսանյութի հետ, որտեղ ըստ ոստիկանության Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցները փորձում են այսպես մարտի 1-ի տուժած անձանցից փոխել նրանց մտադրությունը կամ առաջարկում են հրաժարվել իրենց կարգավիճակից, այլ ցուցմունքներ տան, ինչպես եք մեկնաբանում։ Եվ ներեցեք այնտեղ պերևառոտ կազմակերպելու մասին խոս գնում, ինչ կարող եք ասել։ Որպես փորձագետ, հա, ով հետևում է ակնդետ ներքաղաքական զարգացումներին, հատկապես մայիս-հունիսյան կոնտրհեղափոխության փորձի տապալումից հետո, իդեպ որի մեջ պիտի դեր խաղար նաև հանրային խորհուրդը, այդ մարմինը դեմ տրամադրելով կառավարությանը, հա, եւ նաեւ թեժ աշնան, այսպես ասած, տապալված խոստումների ֆոնին, երբ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել էր, որ փողոցում պետք է տեղի ունենա իշխանապողության գործընթաց, քանի որ երկուսը տապալվել են նայելով այդ խմբերի հասարակական, քաղաքական, իսկ ավելի ստույգ ոչ հասարակական, ոչ քաղաքական այդ խմբերի գործունեությանը, տեսանելի է, որ ինչ-որ բանի պատրաստվում են, որոշակի բախումնային սցենարների, տեսանելի է, որ այցելում են մարզեր, թվում է, թե դրանք իրազեկման ակցիաներ են, ստորագրահավաքներ են, բայց դրանք ավելի շատ զորաշարժեր անելու մտադրություններ են, եւ տեսանելի է նաեւ մի բան, որ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմը անցած ամիսների ընթացքում արել են հնարավոր եւ անհնարին բոլոր քայլերը թույլ չտալու մարտի 1-ի դատականության մեկնարկը։ Եվ ըստ այդմ սա պատմում է մի բանի համար, որ նրանք պատրաստվում են եւս երրորդ փորձի, ինչի նշանները չափազանց տեսանելի են, դա այսպես ասած հանրության մոբիլիզացիայի, իրենց ազդեցության տակ գտնվող խմբերի ուրեմն կոորդինացիայի, հա, ինչպես դաշնակցությունը կասեր, պարտիզանական պայքարներ մղելու ստրատեգիայի եւ այսպես երկրում քաոսային իրավիճակ ստեղծելու մարտավարությունն է, որը զուգակցվում է նույն ստրատեգիայով թույլ չտալ մարտի 1-ի գործով ուրեմն Ռոբերտ Քոչարյանի դատականության մեկնարկ, եւ այս կապակցությամբ բացարձակապես սպասելի է եղել նրանց այսպես հատուկ աշխատանքը դժողների հետ, որպեսզի նրանք ցուցմունքներ չտամ, փոխեն ցուցմունքները։ Տեսանյութում երևում էր զենք, չնայած նշեմ, որ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանները արդեն դա իսկ բեբականացում են որակել, բայց մենք տեսանյութում տեսնում ենք զենք ոստիկանության հրապարակած, դե իրենք պիտի իրավապահ մարմիներին բացատրեն, թե ինչու էին այդ ներկայացումը պլանավորել, եւ դա ինչ բեմականացում էր, եւ ինչու, եւ ով է այդ դերասանը, եւ ինչ առնչություններ ունի իր հետ։ Նկատի ունեմ, որ ոստիկանությունն այ բեմականացրել այդ տեսարանները, որովհետեւ այսօր Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ որոշումը հրապարակում դատարանը, եւ դատական նիստից առաջ այսպես եւս մեկ անգամ հայտարարվում է, որ անթույլատրել է Քոչարյանին ազատ արձակել, այսինքն առանց այդ տեսանյութի էլ հանրությունը համոզված էր, որ անթույլատրելի է Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակել,
բոլորները հրաշալի հասկանում են Ռոբերտ Քոչյանի եւ ֆինանսական կարողությունների սահմանները, իսկ ավելի ճիշտ այդ սահմանների բացակայությունը, հա, որովհետեւ մի քանի օր առաջ ինքը դատարանում հպարտանում էր, թե Հայաստանը ինքը ծայրահեղ աղքատ երկրից ցարքել է, այսպես ասած, ոչ աղքատ երկիր, բայց հավանաբար երևի պարոն Քոչյանը ընթերցել էր միայն սեփական եկամուտների հայտարարագիրը եւ ունեցվածքի, ուրեմն, տեղեկանքը, որը գծված է մարտի 1-ի գործում եւ որը կազմում է շուրջ 6.5 H հասցեներ միայն, շատ տպավորիչ է։ Պարոն Քոչյանը իսկապես կարող է հպարտանալ, որ ինքը ղեկավարելով երկու հայկական պետականություններ կարողացել է իր ընտանիքին այդպես թրեչկաձև մարցացնել սոցիալական սանդղակով ունեցվածքը նկատի ունեք, թվարկումը ունեցվածքի։ Այո, ի նկատի ունենալով այդ ունեցվածքը, որը դա նյութերում կա, հա, այո, որը շատ լուրջ ռեսուրս է ազդեցություն թողնելու, ի վերջո 3 տարածված ոստիկանության տարածած հաղորդագրության մեջ մենք տեսնում ենք ֆինանսական գայթակղությունը, հա, վճարելու, ուրեմն, եւ այլն, եւ այս կտրվածքով ի նկատի ունենալով, որ դատավորներից գալի մասը նշանակվել է այնուամենայնիվ երկրորդ նախագահի կողմից, երրորդ նախագահի կողմից, իսկ այդ երկու նախագահները մարտի 1-ի գործով մեկը առայժմ ներգրաված է որպես մեղադրյալ, մյուսը որպես ՎԿ, հետևաբար հանրությունը առանց այդ տեսանյութի էլ հրաշալի գիտեր, որ Ռոբերտ Քոչյանին ազատ արձակել խափանման միջոցի փոփոխության միջոցով նշանակում է մեծ հնարավորություններ ընձեռնել նրան ֆինանսապես, նյութապես, այլ գայթակղություններով եւ այլն եւ այլն, ուղղակի ազդել դատաքննության չսկսված գործընթացի վրա։ Հետևաբար այս կտրվածքով ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ավելի ստույգ երևի, թե նյութերը նախապատրաստող բարմինը, եթե կամ քանի որ հայտարարվել է, որ արդեն քրեական գործ հարուցելու որոշում է կայացվել, ենթադրում եմ քննչական կոմիտեն, պարտավոր են ուղղակի նաեւ այլևս չթաքցնել, ուրեմն, այդ անձանց ինքնությունը, հայտարարել, թե ովքեր են, եւ մտածություններ տալ ձեռբերված բավարար ապացույցների մասին այն չափով, որ չոր չափով, որ դա չի խաթարի, ուրեմն, գործի նախաքննությանը։ Եվ սա լավագույն պատասխանը կլինի, այստեղ ոչ մենք, ոչ հանրային խորհուրդը, ոչ անհատ քաղաքացիներ զանելիք չունենք, սա թերևս իշխանության եւ իրավապահմանների հարցն է, որպեսի ուղղակի ապացուցեն այն, ինչը կա տեսանյութում։ Իսկ տեսանյութում, այո, խոսք է գնում ռազմական ներողություն հեղաշրջման, ուրեմն, փորձի մասին, դա միայն ռազմական եղանակով կարող է տեղի ունենալ, որովհետև ժողովրդական իշխանություններին տապալելու մեկ ձև կա, դա ընտրություններն են, կամ իշխանությունից հեռացնելու, իսկ Հայաստանում ընտրությունների ոչ հեռանկար կա, ոչ էլ այդպիսի հիմքեր տեսանելի են այժմ կամ մոտապագայում, եւ այս կտրվածքով ուղղակի պիտի ասել, որ գործը իրավապահմանների դաշտում է եւ նրանք պետք է պատշաճ պարզաբանումներ տան Ռոբերտ Քոչյանի պաշտպանական խմբի այդ քաղաքական հայտարարություններին։ Եվ ինչ եք սպասում, դատարանը ինչ որոշում կկայացնի այսօր։ Ես բոլոր դատարաններից միայն սպասում եմ արդարադատություն, եւ որպես քաղաքացի, եւ որպես հանրային խորհրդի նախագահ։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան։ Ես եմ շնորհակալ։ Ֆակտը TV-ի տաղավարում զրուցում ենք հանրային խորհրդի նախագահ Ստեփան Սաֆարյանի հետ։